Շաբաթ 9 նոյեմբեր 2024-ի Արավոտը աննախատեպ էր Սուրբ Միքայել ընծայրանի անվանագոչության դարեկրության մեջ, ուր Տբրևանքի տոնին զուգահեռ նշվեցավ Զմարու վանքի հիմնադրության 275 ամյակը։ Ուրախ և խանդավառ մթնոլորտը կթևածեր վանական համալերի տարածքին։ Հոգևոր և գրթական մշակներ ժամանեցին վանքի փոխման Սուրբ Կուսին մայր եկեղեցին, ուր տեղի ունեցավ հանդիսավոր Սուրբ և անմահ պատարագ։ Զորմադուցեց Զմարու վանքի մեծավորի տեղապահ Գերապատիվ հայր Բերջ Վարդապետ Սաբե։ Հայր Սուրբը իր քարոզի մեջ անդրադարձավ վանքեն ներս 275 տարիների վեր դարված աշխատանքներուն և արձանագրված հաջողություններուն, շեշտելով գարկը հայ Սուրբերու և միապաններու ծավալած աստվածահաճո և ազգանը վեր գործունեությանը։ Սիրելիներս, դուք եք այս փոքրիկները, սակայն դուք առանցին չեք։ Ունիք 275 տարիներու մեր հայրերուն աշխատանքը և աղոտքը, որ ժամանակին հոս աղոտեցին և մինչև այսօր գարձականքեն մեր վանքին գամարներուն ներքև։ Ունիք բարեխոսներ, նահատակներ, Մալիանը, Գոմիդասը նահատակվեցան, որպեսզի դուք այս հավատքով ապրիք։ Ունի Գաբրիել հրեշտակապետը, ձեր պաշտպան Սուրբը, ունի աննման մայր, Զմարու մայրը, և ի վերջո ունի այն բարի հովիվը, որ պատրաստ է ամեն բան ցկելու, ամեն բան ցկելու, որպեսզի դուք չգործվիք։ Իր քարոզը եզրափակեց շնորհավորելով վանքի Հոբելյանը և Տբրևանքի անվանագոչությունը, հոգեբարար արարողութենն ետք, ներկաները հյուրընկալվեցան Սուրբ Միքայել ընծայրանի ճաշասրահը, ուր տեղի ունեցավ հացկերույթ։ Սուրբ Միքայել ընծայրանի նորընծաներու և երանելի Իգնատիոս Մալոյան Տբրևանքի ժառանգավորներու երգչախումբին կողմնակցեցին Հայաստանի, Լիբանանի և Տբրևանքի քայլերգները, ղեկավարությամբ համանուն գրտոջախի տեսուչի տեղապահ Գերապատիվ Պետրոս Վարդապետ Մարաշլյանի, իսկ ընթացքին սաներու կողմէ քեղարվեստական հայտակիր մատուցվեցավ։ Բացման խոսքով հանդես եկավ եղբայր Բողոս Էմիշյան։ Զմարու 275 ամյակի նվիրված ոտանավոր մցոնեց Գերապատիվ հայր Պետրոս Վարդապետ Մարաշլյան։ Զմարու վանք 275 տարիներ շարունակ Լեռնալիբանանի կողդրի կակաթեն անսացիր ազգիդ բոլոր պետքերը, այնտեղ, որտեղ ազգդ գարիկը ուներ քեզ, հորժամ մատակարարեցիր արաքյալներ, որոնք նվիրումով ազգին հոգևոր և մարմնական գարիկները հոգացին։ Այնուհետև տեսանյութ մցուցադրվեցավ հուլիս ամսվա ընթացքին երանելի Իգնատիոս Մալոյան Տբրևանքի սաներուն Հայաստան ծաղկացորի մեջ անարատ հղության հայ քույրերու ամենամյա ճամբարին բերած ծառայությանը գվերապերեր։ Տոնակատարության ավարտին տեղի ունեցավ Տբրևանքի թիմակիցը հանդիսացող կանչ հրեշտակապետին տարեկիրքի 25-րդ համարի կինեցոնը և վանքի հիմնադրության 275 ամյակի կարգանդակի բեկանումը։